Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Երեխեք, բարև ձեզ։ Բարև ձեզ, երեխեք։ Բարև ձեզ։ Երկրորդ անգամ եմ սեղմում ձեր ձեռքը, պարոն վարչապետ։ Լավ եք։ Պարոն վարչապետ։ Լավ եք։ Դուք ստեղ մանկապարտեզ եք գալու, թե արդեն գալիս եք։ Հա? Ինչ։ Զարկում։ Ապրեք։ Ապրեք, երեխեք ջան։ Ապրեք։ Ապրես, ճուտու ջան։ Մեքենա չունենք, պարոն վարչապետ։ Ինչ։ Մեքենա չունենք։ Ինչ մեքենա։ Տեղափոխեն, բերեն։ Որտեղից։ Հա։ Գյուղերից, գյուղերից։ Լավ, լավ։ Պարոն Փաշինյան, շնորհակալություն այսպիսի գեղեցիկ անակնկալի համար մեր երեխաների համար։ Ես բազմազավակ մայր եմ։ Հա ջան։ Ունեմ 5 անչափահաս երեխա։ Ունեմ 5 անչափահաս երեխա, պարոն Փաշինյան, եւ շատ շնորհակալ ենք, որ մեր սրբավայր այցելելու համար։ Եւ մեկ բան ուզում ասել, խնդրում եմ այս իմ նամակին, եթե Այստեղ գյուղում մանկապարտեզ եղել է նախ։ Ոչ, մանկապարտեզ չի եղել, պարոն։ Առաջի անգամ։ Առաջի անգամն է։ Հա ջան, Մեկ բան խնդրեմ։ համեցեք։ Խնդրում եմ, հետևողական լինեք իմ նամակին։ Փորձեմ, փորձեմ։ Շատ լավ։ Նախատեսված է, որ քանի գյուղեր պետք է 11։ Ինչքան է հեռավորությունները, բարև ձեզ։ Հեռավորությունները ամեն մի Բարև կետից մի կետը 12 կիլոմետր։ Պարոն վարչապետ, դուրս գաք, իմ թոռնիկիս հետ կնկարվեք։ Դե հիմա նկարվենք, էլ դուրս գա։ Նկարի մի հատ։ Ո՞վ է նկարվում։ Արագացրեք մենակ։ Հենա նկար, արագ, արագ, Լիլի ջան, արագ, արագ։ Հենց արա Վարչապետին մի հատ թեքվի փաթաթ։ Եղա։ Դե փաթաթվի, սիրում եմ, խնդրում։ Շո, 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 շո։ Լավ, լավ։ Կարողությունը ինչքան է մանկապարտեզի։ Արդեն աշխատում է, թե դեռ չի։ Բայց արդեն ավարտված է, հանձնված է։ Հանձնված է, այո։ Հանձնված է։ Ավարտական ակտը ունենք, թե դեռ չէ։ Դեռ չի, դեռ չի, մենք ամեն ինչ կարգավորենք, հունիսի 1-ին կաշխատենք։ Ինչի հունիսի 1-ին։ Հա, կադրերի հարց պետք է։ Կադրերի հարցը։ Հա, հունիսի 1-ը ինձ թվաց, թե որ ձուն էր նստած, հունիսի 1-ը այնքան հեռու թվաց։ Իհարկե, իհարկե։ Դե համայնքը կարա տրանսպորտի հարց լուծի։ Դե դրա համար ենք խնդրում, որ մեքենա, այդ մեր թոշակառուն, որ ձեզ դիմեց, պարոն վարչապետ, եթե լինի մեքենաներով կտեղափոխենք, էլի, մեր ծախսերով։ Իհարկե, մենք էլ հավատացած, որ Բայց քանի սան ենք նախատեսում, որ այստեղ լինի։ Այս պահին 100 եւ ավելը կա։ Հա, կարողությունը ինչքան է մանկապարտեզի։ 144։ Դե ինչ, քանի երեխա է, որ բուն հենց Ալագյազի միջից։ 30 երեխա։ 30 երեխա, այսինքն տեղափոխել 70 երեխայի տեղ։ Եվ դրանց հետո ավելացումներ կլինի, պարոն վարչապետ։ Այո, 11 բնակավայրի համար կլինի։ Հիմա որ մեքենա լինի, համայնքը մնացած հարցերը կլուծի։ Ինչ մեքենա։ Ձեր ցանկությամբ, ձեր հնարավորության։ Չէ, նկատի ունեմ, ինչ ենք պատկերացնում։ Եթե Այսինքն 70 երեխա տեղափոխելու ընդունակ մեքենա պետք է լինի։ Հա, իհարկե։ Կամ Մանկապարտեզի սենց նախադեպը չկա, որ բոլոր գյուղերից բերենք, կարծում եմ, որ սենց ինչ-որ մի որոշում կայացվի, որ ստանդարտին համապատասխան։ Հա։ Չէ, դե հիմա եթե համայնքը բան կանի, մնացած, այսինքն հետագա ծախսերի հարց չի բարձրացնի, եթե կապահովեք ծախսերը, համայնքի բյուջեում եթե արտահայտվի այդ ծախսերը, կմտածենք մի բան։